Հատես վերնես։ Այս պուտունիկները հետը պուտունիկները։ Պուտունիկներով ես սարքեմ դեպեր։ Վահան Դավոյան, այս պայն աշխատում եմ հատուկ կարգնով երեխաների կենտրոնում որպես մանկավարժ հոգեբան։ Տարիների ընթացքում աշխատել եմ նաև տարբեր այլ կառույցներում որպես Լոռու մարզային համակարգող ծրագրերի։ 2016 թվականից ունեմ նաև շինշիլաբուծական տնտեսություն, իսկ COVID-19-ը նպաստեց նաև երկրորդ բիզնեսի ստեղծմանը, երբ ոչ մեկ չգիտեր, թե ինչ անի։ Այդ ժամանակ ես երեխաներին զուտ զբաղեցնելու համար ստեղծեցի գիպսի արձանիկներ, որը հետագայում զգացի, որ շատ լավ բիզնես կարող լինել, և 2021 թվականից արդեն ունեմ նաև ուրախ գիպսիկներ արտադրատեսակը։ Տարբեր իրավիճակներում տարբեր է լինում հայացքները, և այն, ինչի միջով անցել եմ ես, երբեմն եղել ա, որ կոտրվել եմ, երբեմն եղել ա, որ ավելի սենց մոտիվացվել եմ այդ ամենից, ու ներկայում հասել եմ այն կետին, որում որ կամ, և ես շնորհակալ եմ և իմ ծնողներին, և շրջապատիս, որ միշտ կողքս են եղել։ Հաշմանդամությունը կապ չունի, երբ ես ձեռք բերել։ Հաշմանդամությունը դա կարգավիճակ է, որով որ պետք չի մարդուն դատել։ Հետևաբար պետք է յուրաքանչյուրին նայել իր կարգավիճակում, իր կարողությունների սահմանում։ Այս պայմանությամբ ինչ կարող եմ ասել մեր այն տղաներին, ովքեր մեզ պարգևել են այսօր ապրելու հնարավորությունը, միայն կարելի ասել շնորհակալություն, և պետք է այն ինչը, որ իրանց համար այս պահին սահմանափակում ա թվում, այդ ամեն ինչ որպես իրանց համար ավելի շատ դա պետք է հետագայում լինի, ոչ թե սահմանափակում թույլ կողմ, այլ դա իրանց համար պետք է դառնա հնարավորություն, և ուշ մենք չպետք է լինենք չորս պատի մեջ, այլ պետք է դուրս գանք հասարակության մեջ, և փորձենք մեր ուժերին էացին չափով մեր հասարակությանը, մեր հանրությանը օգուտ տանք։ Այն ինչը, որ պատահել է, դա ցավա բոլորիս համար, և պետք է մեր մեջ գտնենք այն ամենակարևորը, որը հիմա ունենք, թեկուզ չենք կարողանում քայլենք, չենք կարողանում օգտագործենք մեր երկու ձեռքը լիարժեք կամ տեսողության խնդիր ունենք, դա դեռևս չի սահմանափակում մեզ։ Մենք պետք է կարողանանք գտնենք մեր մեջ այն ամենակարևոր ուժը, որ ունենք, և դրանով օգնենք հասարակության, թեկուզ խորհրդատվության տարբերակով։ Մենք կարող ենք գտնել այն ինչը, որ այս պահին մեզ համար անհասանելի է։ Ես իմ օրինակը բերեմ, ես էլ հիմա փոքր ժամանակվանց ունեցել եմ այդ խնդիրը, երբ որ քայլել եմ, ու իմ հետևից ուշադիր նայել են, գուցե նաև ինչ-որ բաներ են խոսացել, որ ինձ համար միշտ էլ լսելի ա եղել, թեկուզ ամենացածր ձայնով դու դա զգում ես, երբ որ քո մասին են խոսում, զգալի ա դա, ու դա միշտ էլ ցավ ա պատճառում յուրաքանչյուրին էլ, կապ չունի որ տարիքում։ Բայց հիմա հասարակության մեջ այդ փոփոխությունը ոնց որ թե ուզեցան ներդնեն դպրոցների այդ նյառական կրթություն բերելով, բայց դա իմ կարծիքով ավելի սենց խճճեց իրավիճակով, թե հաշմանդամություն ունեցող անձին ավելացվեց ևս մեկ պիտակ, ավելացվեց ներառականի երեխա եզրույթը, որը մի տեսակ էլի սենց առանձնացրեց, նույն դպրոցում, նույն կառույցում, բայց առանձնացրեց։ Իսկ ինչ վերաբերում է ինչ քայլեր անել, քայլերը մենք յուրաքանչյուրս պետք անենք մեր ընտանիքում։ Երբ որ երեխան գալիս է տուն ու ասում է, գիտես, ես տեսել եմ այս տիպի մարդու, որը որ չէր կարողանում քայլի, չէր կարողանում լսի կամ դժվար էր տեսնում, մենք պետք է ուղղակի բացատրենք, որ կան մարդիկ, որոնք նման չեն մյուսներին, որովհետև
Մհեր Մկրտչյանը, այսօր մի քիչ կարող ցինց շատ եղնի այդ մեջ բեմն, Մհեր Մկրտչյանը, երբ որ ասում էին քիթը մեծ, ասում էր իմ քիթը չի մեծ, այլ ուրիշին լա, չէ՞ փոքր։ Հիմա ոնց որ մենք ենք ուրիշի համար տարօրինակ, նույն տարբերակով կամ այդ մեկ ուրիշը լինի ինձ համար տարօրինակ։ Փոքր տարիքում իհարկե երեխան այդքան էլ անելիք չունի։ Այդ դեպքում գալիս է ընտանիքի դերը ու կարևորությունը, երբ որ ընտանիքը պետք է ուղղակի չփակի իր երեխային տանը ամաչելով երեխայից։ Եվ հյուր գնա, եւ հյուր ընդունի, եւ միջոցառումներին ակտիվ մասնակցություն ունենա, կապ չունի դա մեծ մասշտաբա թե փոքր մասշտաբա։ Իսկ արդեն մեծ տարիքում պետք է ուղղակի տվյալ անձի կարողությունները ճիշտ գնահատի ու փորձի այդ կարողությունների չափով իր քայլերը կատարել։ Ես ինքս շատ բաներ արել եմ հանրության որոշ բաներ ապացուցելու համար։ Եվ սովորել եմ քոլեջում, եւ բակալավր եմ ավարտել, եւ մագիստրատուրան եմ ավարտել գերազանցությամբ, բայց այդ ամեն ինչը ես արել եմ ինձ համար, բայց կային քայլեր, որոնք դրդել են ինձ դեռ։ Ես գիտելիքը ստացել եմ ինձ համար, հետագայում աշխատանք եմ գտել եւ աշխատում եմ մինչ օրս։ Բոլոր տիպի աշխատանքներն են դժվար, իրենց մեջ բոլոր տիպի աշխատանքներ ունեն դժվարություն, բայց պետք է գտնենք այն հետաքրքրությունը, որի համար մենք դիմել ենք այդ աշխատանքին։ Աշխատում եմ 3-ից 12 տարեկան երեխաների հետ եւ խոսել հաշմանդամության մի տեսակի մասին, որ դժվարություն ունի, նման բան չի կարող լինել։ Հաշմանդամության յուրաքանչյուր տեսակ իր մեջ յուրօրինակություն ապարունակում եւ սկսած ֆիզիկական հաշմանդամությունից մինչեւ մտավոր ամենաբարձր աստիճան ունեցող հաշմանդամությունը, իրենց մեջ յուրաքանչյուրը հետաքրքրություն ունի եւ կարեւորություն ունի, որովհետեւ եթե բոլորս լինեինք իր նման, հետաքրքիր չէր լինի կյանքը։ Բիզնես գործունեությամբ զբաղվելը դա ինձ համար ուղղակի եղել է իմ հաջորդ քայլը առաջ գնալու, տեղում չմնալու համար։ Ինչ վերաբերում է ֆինանսական անկախությանը, ֆինանսական անկախություն ստանում ես այն պահից, երբ որ դու արդեն գիտես, որ կարող ես վաստակել։ Թեկուզ 100 դրամ, 200 դրամ, դա արդեն իսկ ֆինանսական անկախություն է, երբ չես գնալու ձեռքդ մեկնես ծնողից հետ կամ ընտանիքի մեկ այլ անձից ուզես քո տնից դուրս գալու ծախսը, իսկ հիմա մենք գիտենք, որ թոշակը բավականին ցածր է ամբողջ մի ամիս գոյատևելու համար։ COVID-19-ի ժամանակ, երբ որ մենք տանն էինք, այդ ժամանակ նախաձեռնվել, որ կարելի է նմանատիպ արթերապևտիկ նշանակություն ունեցող ինչ-որ գործունեությամբ զբաղվել, նախ երեխաներին համակարգչից ենք կտրում դրանով, և երկրորդ ժամանց ապահովում, մոտորիկայի հեռակայություն, ճանաչվական ոլորտը, մի քանի հանգամանքներ կան, որոնք որ գումարվելով իրար երեխային օգտա տալիս։ 30 հատից եմ իրականում սկսել կենթաններին պահելը, բայց քան որ COVID-ի ժամանակ հնարավոր չէր վաճառքի ականացնելը ու մեզ թույլ չէին տալիս, ասելով, որ կա COVID կրող եղնի կենթանին, չենք թույլ տալիս մաքսայինից հանեք, կամ պետք է 14 օր տանեինք մաքսայինում պահեինք, որը բացարձակ իրատեսական չէր, կամ պետք է այսենց բոլորից մոտ հավաքվեր ու չգիտես այսօր ենք հասել էլի։ Տարածք նախատեսված ընդհանուր 30 կենթանու համար, բայց արդեն մոտ 300 կենթանի կաստեղ։ Այս սպիտակը հենց իմ մոտ է ծնվել, ես հիան չեմ առել, ասենց ինքը չի ուզում հետագա սերուն տա։ Հենց ամենասկզբից, որ ձեռք ենք բերել կենթաններին, մենք ունեինք պայմանագիր 2 տարի ժամկետով, որը վերջանալուց հետո ևս 1 տարի միանց հետ աշխատեցինք, բայց ինչպես նշեցի, COVID-ի պատճառով իրանք էլ մեծ դժվար ունեցան, և պատերազմը դրանց հետո հաջորդեց, ու մեր ամենամեծ
արտահանողներից մեկի ֆերման հենց Արցախում էր ու պայթեց։ Իրացման համար կան մի քանի ավելի խոշոր ֆերմերներ, որոնք նաև արտահանում են մորթիները։ Մենք ուղղակի փորձում ենք նպաստենք եւ կենդանիների սարկա աճին, որովհետև կենդանիները նաև արդեն հասել են նրան, որ գրվում են կարմիր գրքում։ Եվ միևնույն ժամանակ ցավոք, բայց տալիս ենք այն ֆերմաներին, որոնք որ մորթում են կենդանիներին։ Ցանկություն կա, որ ավելի բարձր որակի կենդանիների ձեռք բերում իրականացնեմ, որ գնային վաճառքում ես այդքան շատ չկործնեմ, էլի հիմա եթե նույն կերը եւ նույն խնամք տանելու եմ ես կենդանիների համար, նույնը տանելով մյուսների համար ավելի բարձր գնով կվաճառեմ։ Ֆերմայի համար շատ կարևոր է, որ ստանդարտ տեսակ լինի մեջը, որովհետև ոչ ստանդարտ արդեն գունայինները դժվար են բազմացվում իրականացվում։ Ընդհանուր շատ լավ կենդաններ են բարի, մարդու նման են իրանք։ Հիմա եթե սկսեմ այս հատվածից գերակրումը ու այն հատվածում փոքր ուշ հասնեմ, այն հատվածում կա արդեն կենդաններ լինեն, որ նեղանան ու կերը չուտեն։ Ես հենց արդեն բեշ տեսակ ծնվել ինքը, իհա մաման էլ ա բեշ, ու էլի իհանք իմ մոտ են ծնվել, իհա մաման էլ այմ մոտ ծնվել, և ոչ մի գույնի համար ես վճարում չեմ կատարել, ստանդարտներ առել եմ, թենց գենային եկել ա էլի։ Կոչ սնանք լինի, որ փոքր ժամանակ ընտանիքի անդամները լինեն հաշմանդամություն ունեցող անձի կողքը, իսկ ավելի մեծ տարիքում ուղակի աջակցող լինեն ու ուղակի թույլ չտան սխալվել, ոչ թե ձեռք բռնեն ասեն սա արանար, այլ ուղակի կողք լինեն ու աջակցեն։ Անհրաժեշտության դեպքում, եթե օգնության կարիք կլինի, միանշանակ այդ օգնություն ցուցաբերեն։